Հարկելի բարեկամներ, բարև, որպեսի կարելի լա Վիկեն Ատարյանին սրտպած ու անգերծ անձնավորության ձանոթանալ, ոչ միայն որպես հայասկայինի, այլ և բարդաճանաչ ու հանցնարու քաղաքացի, հարգ է ընդունիլ նախ իր գողմեն ցեզի բոլորիս ուղված Բարույր Սևագյան բարևը, որ գխդացնե իր մեջ շատ ավելին, քան անցուղագի բարևմը։ Իսկ այսօրվան մեր հարցազրույցը, որ գսկսի բարձ ու խորի մաստ բարևով, կթարնա դեպի աբակա բացվող թուր, որը հավասիք։ Բարև, ես կուզենայի, շատ կուզենայի, որ այս բարն իրոք թարնար անցնակիր աշխարհում համայն, ամենքի համար։ Անգրելի բան աշխարհում չգա, եթե աշխարհում իշխում է բարին, որ մեր բերանում թարցել է բարև, քեզ ու ցեզ, ձանոթ անձանոթ իմ սիրելիներ, թող անգարելին թարնա գարելի աշխարհում համայն, ամենքիս համար, թարնա գարելի վաղն ու հենց հիմա, թարնա գարելի մեկ փառով, բարև։ Ով է Վիկեն Ատարյանը։ Վիկեն Ատարյանը գսեպվի այն շատ սագավաթիվ կանադահայ առաջնահերթ մտավորականներեն և ընկերաքաղաքական գործիչներեն, որոնք տասնամյակները իվեր ծառայած են կանադահայ համայնքին, ամբողջ կանադայի բնակչության և իրագործած են բարձրորակ և նշանակալից նախաձեռնություններ այլազան բնակավարներու մեջ։ Իր ներդրումը որպես հմուտ ճարդարակետ, ճարդարակիտության մագիստրոսի վկայականով, մասնակետ համագարկիչներու և հաղորդակցական ցանցերու, ինչպես նաև արևդրական վարչակետ, նույնպես մագիստրոսի վկայականով, ծառայած է Կանադայի ամենահռչակավոր ընկերություններու մոտ որպես ճարդարակետ և դնորեն։ Արժե հիշել այդ կազմակերպություններեն մեկ քանին, քաղապարմը ունենալու Վիկենին ցուցաբերած մասնակիտական թե մտավորական մագարտագին մասին, որոնց մեն Manitoba Telephone System, Telecom Canada, Pratt & Whitney Canada, Computer Sciences Corporation, Nortel Networks, Bombardier Transportation, Bell Helicopter և այլն։ Ներդրում նաև հայասկային կյանքի մեջ, պամմը, որ մեզ բոլորս կետաքրքրե։ Վերահիմնած է Հոփենթմենի Մոնրեալի մասնաճյուղի սկաուտական շարժումը, և որոնց համար և իր այդ աշխատանքին համար ստացած է բազմաթիվ վկայակիրներ։ Մաս կազմած է Հոփենթմենի Մոնրեալի գործադիր վարչության և եղած է մասնաճյուղի ատենաբեդ։ Տասախոսներեն Էմանուել Քյոսեյան հայագիտական դասընթացքին։ Տասախոսած է ոչ միայն հայագիտական, այլ և կարևոր ընկերաքաղաքական նյութերու մասին Կանադայի և Միացյալ Նահանգներու զանազան քաղաքներու մեջ։ Իր հոդվածներն ու քրական էջերը լույս տեսած են սփյուռքահայ մամուլի էջերուն, ինչպես նաև բանաստեղծություններն նմուշներ հրադարակված են սփյուռքահայ արտի քրականության հադնդիրին մեջ, հրադարակված 1994-ին։ Իր մեծակույն ներդրումները մեկը եղած է PBS-ի մոտ հայկական վավերագրական ֆիլմերու պատկերասփռումի կազմակերպումը, որում շնորհիվ միլիոնավոր հեռուստատիտողներ ծանոթացած են մեր ցեղասպանության և թադին։ Ռադիո Վիլմարի ժողովրդական ռադիոգայանեն ցայնասպրած է հայ ժողովրդի պատմությունն ու մշակույթը ծանոթացնող ընդարձակ հայտակրեր։ Մեծ աշխատանք տարած է ցեղասպանության ճանաչման գծով, դասախոսություններու շարքով և կանադական և ոչ կանադական քաղաքական դեմքերու հետ իրագործած հանդիպումներով։ Հայ ընտանիքներու միավորման համար ջիգ չէ խնայած, միջամտելով ներգաղթի նախարարության մոտ։ Պարոն Ատարյան, բոլորանոնք, որոնք ձեր ջանցած են, ծանոթ են նաև ձեր աշխարհաշրջի գլալուն, Global Trotters-վածը, ինչ որ լավագույնս կփնորոշ է ոչ միայն ձեր ճամփորդություններով լեցուն կյանքը, այլև ձեր աշխարհայացքը մարդկության հանդեպ, մարդկային իրավունքներու հանդեպ, դղամարդ ու գին հավասարված իրավունքներու հետապնդության առնչությամբ։ Այս մեկով նաև կփնորոշվի ձեր փոքր Աձուի ոռոգումը,
այսինքն հոն կդած հաջողութենեն թեպի համայնականը դարածվող մարդահրավերներու ընգալումը։ Թե հայ համայնքային եւ թե կանադական քաղաքացիական կյանքի մեջ մեծ եղած են ծեր ներդրումները, որոնց շատ հավանաբար այն կանալ ձանոչ են բարեկամները, ունգընտիրները։ Ձեր փոխարեն քիչ առաջ ես բարևսի բոլորին։ Այնպես ինչպես բարույր սևակը զայն կբնորոշ է որպես միջոց համայնական բարեկամության, անգեղձության և թափանցիկության։ Եվ ասունք են, ահա որ Գերևան, ինչպես կտեսնեմ, ձեր որպես Ահուntsic-Cartierville նստաշրջանի ազատական գուսակցության ներգայացուցի ընդրապայքարին կարգախոսները, վավերականություն, իրագործումներ, ամբողջական պատկերացում, պատկերավորում, դեսլական անմիջողականություն։ Պարոն Ատարյան, պիտի խնդրեմ, որ ներգայացնեք դուք ձեզ, ձեր աշխարհաշրջիկ ըլլալեն առաջ և մինչև օրս։ Քաղաքական ընդրապայքարներում մեր ձեր համեստությունը պետք է մեկ կողմ տնել։ Մենք ուզենք ձեզ ճանչնալ ձեր կյանքին ընթացքին կատարած ներդրումներուն և հաջողություններուն ընդմեջը։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ, Վարդի, այս երկար և բավական մանրամասն ծանոթացման մասին։ Ընդհանրապես քաղաքական ներս մանավանդ ասենք թե վարչական կամ համանքային կյանքի կազմակերպչական իմ աշխատանքս բոլորին ծանոթ է և որովհետև բավական հանրային է դասախոսությունները կամ բարեկորձական ներս իմ աշխատանքս, սակայն մյուս աշխատանքները ժողովրդին կնաձանոտ չլան։ Քաղապար մտալու համար ծնած եմ Բեյրութ, Լիբանան, և փոքր տարիքես հաջախած եմ բարեկորձականի վարժարաններ, շրջանավարտ եմ Հովագիմյան Մանովյան վարժարանեն երկրորդական, և նաև հաջախած եմ Հյուսիսյան Հայագիտական հիմնարկը բարեկորձականի։ Անգեհետո Լիբանանի քաղաքացիական պատերազմի պատճառով ճամփորդած եմ Եվրոպա, ուսանած եմ այն ժամանակվա Չեխոսլովակիա մեջ, որ այսօր միան երկու մասի բաժանված ուրիշ երկիր մնե, Չեխական Հանրապետությունն է, սովորած եմ չեխերեն լեզու, որպեսզի Գարենամհոն համալսարանը շարունակեմ, հետո փոխադրված եմ Ֆրանսա, Ֆրանսայի Գրենոբլ քաղաքը Ալբիան լեռներու ստորոդը, ուր Գրենոբլի համալսարանի մեջ տարած եմ թվապանակիրական հետազոտական աշխատանքներ, որ մեհ հետո 84-ին եկած եմ Կանադա, և նախ հաստատված էի Վինիպեգ, որովհետև աշխատանքային համացանակրով մը եկած էի Կանադա, Մանիտոբա տելեֆոն սիստեմին մեջ աշխատելու համար, և երկու տարի հետո փոխադրված եմ Մոնրեալ, ուր գտնագիմ մինչև այսօր։ Ուրեմն ասիկա մոտավորապես իմ ասենք աշխարհաշրջիկությունս է, բայց պիտի ասեի աշխարհափնակչությունս, որովհետև ըստ փոշարշրջիկության համար չեն, այլ հատուկ նպատակներով են, կյանքի բերումով դարիներով ապրած եմ և աշխատած երեք ցամաքամասներու վրա։ Իսկ մասնակիտական ներդրումները ունիմ կարևոր ներդրումներ, մասնավորապես Կանադայի հաղորդակցական ասենք թե ցանցերու գազմագերբության մեջ, դարիներով մաս կազմած եմ արևդրական հաստատություններու միացումին, որոնք Կանադայի 200 ամենամեծ հաստատությունները միացյալ աշխատած են կառավարության մոտ միջամտելու, որպեսի մրցակցություն բերվի հաղորդակցական ցանցերու մեջ 80-ական և 90-ական թվականներում, մոտավորապես 10 տարվա վրա երկարող աշխատանք մնե, և այդ միջամտություններու թղթաձրարին գլխավոր պատասխանատու դնորենը ես էի, ասիկա գամավոր աշխատանք մնե, որուն ասենք թե որպես արդյունք այսօր Կանադայի մեջ գա մրցակցություն, առաջ մրցակցություն չի գար, գային միադիրականեր, գային միմիան հերացայնային ընկերությունները, բելը գար և ուրիշ ընկերություններ տարբեր նահանգներու մեջ, այսօր բոլոր նահանգներու մեջ գա ազատ մրցակցություն, և այդ պատճառով արևդրական բոլոր հաստատությունները միլիարդավոր դոլարներու խնայողություններ կկատարեն, ուրեմն ասիկա մեր աշխատանքին արդյունքներ, բայց չէ ասել, որ մի միան իմ աշխատանքիս, ասիկա խմբային աշխատանք է, այդ թղթաձրարին պատասխանատուն դասնյակներով, եթե չսրով համար 100-ներով միջամտություններ կատարած եմ CRTC-ի մոտ։
Ուրիշ ներդրում ունեցած եմ CRTC-ի, ասենք թե որ Canadian Radio Telecommunication Commission-ն է, որ կգարավարի ընդհանուր Կանադայի հաղորդակցական գարույը, ասենք թե ընդհանուր վարչագարույցը, իրենց հադուկ հանցախումբի մեջ աշխատած եմ 5 տարի, որուն որպես արդյունք, եւ որ դփոխեք ձեր ընկերությունը, որ մե կստանաք հերացայնային ծառայությունները, իրավունք ունիք ձեր հեռախոսի թիվը պահել։ Առաջ այդպես չէր։ Այո։ Եվ մանավանդ արևդրական հաստատություններու համար ասիկա մեծ խնդիր էր, որովհետև իրենց հաջախորդները նախկին TV-ին պիտի հերացայնեն եւ պիտի գործընծնեին։ Այսօր ոչ միայն արևդրական հաստատությունները, այլ նաեւ անձնավորությունները, անհատներն ալ ուրեմն գրնան իրենց հերացանի TV-ը բահել։ Գրգին ասիկա քուլիսային աշխատանք մնե, որ 5 տարի դեված է տեխնիկ հանցախումբերու մեջ։ Եվ ասիկա գրած է կամավոր գեր։ Կամավոր գերով, եւ ադար համար ես ունիմ հատուկ բադվակիր CRTC-ն, որ գսե, թե ես որքան մեծ ներդրում կատարած եմ Կանադայի հաղորդակցական, ասենք թե ընդհանուր գարույցին համար։ Մասնակցած եմ, ասենք թե մեծակումար, շատ մեծակումար, միլիարդավոր դոլարներով համացայնակտերու բանակցություններում, ընկերություններու հետ, եւ գիտեք, ասոնք շատ յուրահատուկ բազմահադոր համացայնակներ են, երբ որ 1 միլիարդ դոլարի մասին գխոսինք, եթե ասենք թե 500 սխալ ունենք, 50 միլիոն դոլարով սխալ մը գլա դերը, այդ 50 միլիոն դոլարը գներգացնի հավանաբար 1000 հոգիի աշխատանք, ուրեմն այդպիսի փոքր սխալ մը դոգոսային համեմատությամբ գրնա հարյուրավոր անձնավորություններու աշխատանքին եւ աբակային բաժարը լալ։ Ուրեմն ասոնք են, որ մեծածավալ, ասենք թե մեծ մագարտակի վրա մտածելու կարողություն գուտա, եւ անոնք են, որ ժամանակի փորձառությունն են։ Ուզեմ ասել նաեւ, թե իմ գամավոր աշխատանքիս համար 3 անգամ պատվված եմ Կանադայի խորհրդարանի պատվակրով։ Այո, նաեւ ունիմ անցյալ տարի նաեւ բադվա ուն ստացած եմ Էլիզաբետ Թակուի աթամանտյա շքանշանը, գրգին Կանադային մատուցած իմ ծառայություններուս համար։ Ադոնց համար չէ, որ գնենք ադոնք, բայց այս ամենը ահագին փորձառություն գենտատրե։ Գենտատրե, եւ երբ որ այդ քնահանգը գա, իսկապես որ շատ ուրախանալի երևույթ մնե, որ այդ քնահանգից էր աշխատանքը, եւ գոքեվորը եւ գմղը ավելին գտա, ավելին գտա։